Թուրքիայում տեղի ունեցած ուժեղ ավերիչ երկրաշարժերը մեր կարծիքով անմիջական որևէ ազդեցություն դժվար թե ունենան Հայաստանի Հանրապետության սեսմիկ ռեժիմի վրա, քանի որ երկրաշարժերի օջախը բավականին հեռու է Հայաստանի Հանրապետության տարածքից, և երկրորդը, որ այն սեսմաակտիվ խզվածքը, արևելա անատոլական խզվածքը, որի գոտուն հարում են երկրաշարժերի օջախները, հիմնական ցնցումների օջախները, արևելյան հատվածում թեքվում է, միանում է հյուսիս-անատոլական խզվածքին և թեքվում է դեպի հարավ արևելք, շրջանցելով Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այս երկու պահերը նկատի ունենալով ես կարծում եմ, որ իրական լուրջ ազդեցություն չի ունենա։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սեսմիկ ռեժիմին, այն այսօր ֆոնի սահմաններում է, էական լուրջ երկրաշարժեր չեն գրանցվում, կան առանձին թույլ ցնցումներ։ Բլոկները ունեն նաև էլաստիկ դեֆորմացիոն, այսպես ներուժ վարք, և այդ էլաստիկ դեֆորմացիան փոխանցվում է հարևան բլոկներին, բայց այդ փոխանցման համար ժամանակ է պետք, այսինքն այսպես թե այնպես այդ ազդեցությունը ժամանակի մասին է, դրանք դարավոր կարող են լինել, հազարամյակների ընթացքում կարող են լինել, եղավ, այդ շարժման այդ ազդեցություն անշուշտ հասնելու է մեզ մոտ, բայց դրա համար ժամանակ է պետք, ինչպես ասեցի, դարերի, հազարամյակների ընթացքում։ Մայրաքաղաք Երևանում, ասենք, այն ժամանակ գնահատված է եղել 7 բալ կամ 6-7 բալ, այսօր մեր գործող նորմերով արդեն 9 բալ է և ավելի, այսինքն գոդին։ Այդ առումով կարելի ասել, որ մեր բազմաբնակարան շենքերի բնակվունդի մեծ մասը, բնականաբար, որը կառուցվել էր խորհրդային միության տարիներին, չի բավարարում այսօրվա մեր գործող նորմերի պահանջներին։ Այդ առումով նաև ունին, շենքերն ունեն միջին և բարձր սեսմիկ խոցելիություն։ 1990 թվականից հետո Երևան քաղաքում կառուցված շենքերը, որոնց քանակը մոտավորապես 240 է, բազմաբնակարան շենքերը, բազմահարկ, դրանք միանշանակ բոլորը կառուցվել են արդեն մեր Հայաստանի Հանրապետության սեսմական շինարարության նորմերի պահանջներին համապատասխան, ու անշուշտ անտարակույս բավարարում են նորմերի պահանջներին։ Այդ նորմերի պահանջներին բավարարելը կամ համապատասխանությունը անընդհատ հսկվում է և շինարարության ընթացքում, և նախագծանախահաշվային աշխատանքների ընթացքում, հենց որ նորակառույց մեր շենքերը, լինի դա 12 հարկ, 16 հարկ, 18 հարկ, դրանք բոլորն էլ բնականաբար կառուցվում են սեսմակայուն։